Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ ա Գոր Dragon Starks-ը, ժողովուրդ, ու մի հատ կարևոր բան ասեմ, արդեն էլ այն որ նենց խաղում էի, այն որ շատ վատ էի խաղում, ու դուք կոմենտներում գրում էիք, որ վատ ես խաղում, արդեն տենց չի լինելու, ես ինադու էի այդքան ժամանակ տենց անում, ինչ որ բաներ կար, որ ինադու տենց էի խաղում, հիմա արդեն ավելի լուրջ եմ խաղալու, ավելի պրոֆեսիոնալ, կփորձեմ նաև խաղամ, ու ինչքան իմ գիտելիքները ներում ա, արդեն ինադու բաներ չեմ անելու, ինադու սխալ քայլեր չեմ անելու, արդեն սկսում ենք լուրջ խաղալը, ժողովուրդ ջան։ Ահա։ Գնացինք, ժողովուրդ, արդեն բոլորդ երևի արդեն հասկացաք, թե ինչքան ինադու բաներ եմ ես արել։ Եկեք գիտեք ինչ, սենց անեմ։ Հա, ուշացրեցի։ Դա ճիշտ էի մտածել, բայց չախվավ։ Դա ինոցն էլ մոտը չէր։ Որտեվ թերզ ունեի։ Ոնց հասկանում եմ, ընկերս ոչ մի բան չուներ, էլի։ Էս ամենաճիշտ որոշումն էր, որտեվ ես թերզ ունեի ու հաստատ հանում էինք, էլի, էս այդ որոշումը ճիշտ էր։ Որովհետև ես արդեն չէի հասկանում, ինքը ունի թե չէ սիրտ։ Ամեն դեպքում ճիշտ որոշում էր էդի։ Թե ովքեր կասեն սխալ ա, էդի արդեն իրանց գործն ա։ Թող բացատրությունը կոմենտներում գրեն րոպեով։ Խաչը 11։ Փաս ենք տալիս։ Չենք փորձում։ Ահա, ստեղ այս խնդիրը կար։ Խաչ ա խաղում, էդ իրանց ղոզը, 4 հատ հելավ, 5, 6, 7, 8։ Ունեն իրանց մոտ երկու հատ ղոզ։ Եկեք վալետը գցենք։ Ինոցը գցենք։ 10, չախվավ, էս, հա, всё, չախվավ էլի։ Կապուտ եղանք։ Դա կապուտ արեցինք, молодец։ Դե։ Ահա, ստեղ խաչը կարամ խոսամ։ Մինիմալը կարելի է 8-9 ասել, բայց դե բոյը 11 ա ասում։ Բայց կարելի է, 11 կհանեմ։ Ընկերս բան չխոսած, ղառը 12 ա ասում։ Ստե արդեն ես չեմ խոսա, ղառը 13, բո էր խոսում, բոյը 10 էր ասում միանգամից, այսինքն մի 3 տուզ ունի հաստատ։ 1։ Դենամ հələ ճիշտ եմ հասկացել, 3 տուզ ուներ։ Օ, ինոցով չախեց ընկերս, թերզ ուներ բլոտ ռեբլոտով, այստեղ ինքն էլ չախեց։ Հա, այստեղ եկեք սենց խաղանք։ Դե։ Հա, էլի ա չախվում։ Բայց ղոզերը չհաշվեցի, է, ափսոս։ Դե, տեսաք, քանի հատ տուզ ունեին։ Հե։ Սա ճիշտ էի ասել, էլի։ 3 հատ տուզ իրա մոտ էր։ Ահա, ստեղ մեծ խաղ։ Ստեղ ոչ մի բան չենք խոսում։ Ղառը 8, սիրտը 9, այստեղ սիրտին կարամ բարձրանամ։ Սիրտը 11։ Փաս, տեսնենք մեր ընկերը ինչ կասի, ոչ մի բան չասեց, դե ես էլ եմ փաս գնում։ 7-ը, 10-ով, 3, 2 հատ թերզ ունի, 4, 5, 6, 7, հնարավոր է մի հատ ղոզ դուրսը լինի կամ իրա մոտ լինի, ընկերոջս մոտ լինի։ Էդի արդեն ինքը հաշվարկել է երևի։ Երևի ո՞րն ա, հաստատ հաշվարկել է։ Չախվավ։ Ստեղ ղառի տուզը արդեն դուրս ա եկել։ Ղառի 8։ Լավ է, մի հատ վառի կառոլը։ Հա, ասում էի, չէ, մի հատը դուրսն է։ Բայց խի ընկերս չէր քաշում, չգիտեմ։ Ասում էի կամ այդ տուզը, որտեվ արա ճիշտ է, էս սրտի տուզը, այնտեղ թերզը մոռացել էի։ Թերզը մոռացել էի, ժողովուրդ, որ վալե դամը կառոլ էր։ Հա, ստեղ եկեք փորձեմ ամեն դեպքում։ Փաս արեց ընկերս։ Որտեղ մենակ սիրտն եմ բաց թողում։ Սիրտը 13։ Խաչի իննոցը ընկերոջս մոտ է, այստեղից արդեն ես չեմ կարող ախպերս։ Կապուտ չի լինի, էլի։ Օ, հետաքրքիր էր։ Հետաքրքիր շրջադարձ էր։ Ապրես, ընկերս։ Դե, տեսնենք, խաչը կտանեմ, չեմ տանի։ Հա, չեմ տանի։ Հնարավոր էր։ Իրոքից լավ խաղ գնաց։ Դե, ղառ ունես։ Ղառ ունես, այո, ունես։ Ընտիր է։ 77։ Այստեղ արդեն նա տարավ։ Էսի արդեն իրանն է։ Էս էլ է իրանը։ Կրվան։ Իրար դհոլ են ուղարկում։ Դա։ Ահա, խաչը 8։ Սիրտը 9։ Ես ասել եմ, ինադու բաները չեմ անելու, որ կրվեմ կամ տենց բախտի վրա խաղամ, որ դուք կոմենտներ գրեք։ Այդ դիմացի մասը ինձ պետք էր, որ իմ ալիքը ակտիվանա ու ես դրա համար օգտագործեցի նաև ձեր ուժը, ժողովուրդ ջան։ Այստեղ ընկերոջս մոռացա հենեմ տուզը։ Դա։ Մի րոպե։ Ահա։ Հա, այստեղ բլեֆ արեց։ Լավ բլեֆ էր։ Լավ բլեֆ էր։ Ընտիր բլեֆ էր։ Օ, այդքան բաց էիր թողում, ընկերս։ Всё, ընտիր է։ Այ։ Այ, այ, օրո լովը չուղարկիմ, սխալ բան էի ուղարկում, ուզում էի իջացնեի ներքև, մատնահետքս բան չարես, չվերցես, թե չէ դհոլ էի ուղարկելու։ Լավա որ չուղարկեց գոնե։ Ընտիր է։ Հա, ուզում էի այն բանից, կոֆեի բանից ուղարկեի, էլի։ Ստեղ ղառը 12, ստե ես ղառը 12, եթե ընկերս ասում է, ես կարամ հեննեմ։ 13 չափ են ասում, բայց դու զուտ ղոզի վրա երևի կասեն, էլի։ Հա, ընկերս հաստատ մի բան ունի։ Չունի։ Ուրեմն լավ նստած է իրա մոտ։ 12 ուղղակի նենց չեն խոսում, էլի։ Դե ես սիրտը խաղամ, ընկերս տանի։ Ահա, դե էլի քյապ խաղաց։ 16, բայց բան չունեինք, հա, փաստորեն։ Դե 12 որ ասեց ինքը պետք է հաշվի էլ, էլի, որ ես խաղալու եմ, այսինքն խոսալու բան ունեմ։ Էդի մի քիչ, որտեվ ես ընդ իննոց ունեի, կողքից տուզ ունեի, էլի, էդի չէր խանգարում։ Հա, բայց լավ, ստեղ արդեն նորմալ է ամեն ինչ։ Սիրտը 10։ Գիտեք ինչ կարամ անեմ։ Օ, հա, 14, 15։ Ընկերս բան չի ասում է։ Այս 16-ը կհանեմ։ 17 ասես կոննա։ 19։ Օ, լավն էր։ Ասեցի կարող է բախտը բերի խաղաքարերից, որովհետև որ չէր հելել, հասկացա էլի, որ իրա մոտ կարա քյափ լինի։ Ահա, չախի, չախի, այդպես չախի։ Մի րոպե։ Սիրտ ուներ ընկերս, ղոզ ուներ։ Դա, այնտեղ կարայի սկզբից քուանշեի, բայց դե քուանշեցի, էլի։ Չէ, այս վերջի պահին ֆայմեցի, որ կարամ քուանշեմ, բայց դե նորմալ է։ Կարևորը հաղթեցինք։ Ուղղակի ստե միավորների հարցն է, էլի, որ միավորները շատ կտար երևի։ Իսկ այս էլի 819, որտեվ ստե մրցանակ է մեզ խաղում։ Շարունակում ենք։ Արդեն զգում եք, չէ, որ ես բավականին որ լուրջ եմ խաղում, էլի։ Ինձ թվում է զգացում է, կոմենտներում գրեք, ժող։ Ահա, ստեղ սիրտը կարանք խոսանք։ Էլ բախտի վրա չեմ խաղում, էլի։ Հետաքրքիր է։ Ինձ թվում է ձեզ էլ այսենց խաղը շատ կհետաքրքրի։ Ու դուք էլ անպայման ակտիվությունով ցույց տվեք այդ ամեն ինչը, ժողովուրդ։ Ստեղ 19 են ասում, դες 10 ասի, ինքը 11, 13։ Մի հատ խաչին եմ դուրս տալի ու կարա քյափը մի հատ երկու հատ ռուկ կարող է բաց տամ, բայց դե իննոց էլ կա է դուրսը։ Այդի մի քիչ խնդիրային է։ Դե տեսնենք։ Ահա, ստե թերզը ցույց ասեմ։ Չեմ ուզում ռիսկի դիմեմ։ Շատ ճիշտ եմ անում, որ չեմ ուզում ռիսկի դիմեմ։ 4, 5, 6, 7, 8։ Ահա, քյափի 10-ս բոյ է հիմա։ Ընտիր ա։ Ընկերս չէր ասում, բայց ուներ փաստորեն, ու էդի շատ լավ ա, որտեվ ես տեղը արդեն բոլորը կտանեմ։ Իրանք այդ ղարի 10-ով էր տանեն, 50 քանիս էին հեննելու, մի քիչ էլ հլա ավել, բայց չէին հաղթելու, էլի, որտեվ թերզ բլոտ ունեի։ Հաշվարկ, մետը հաշվարկ։ Բայց դե պետք էր զգուշանալ ամեն դեպքում։ Չգիտեի էլի ոնց կարա խաղը գնա։ Ես իմ մասով էի նայում ավելի շատ։ Ընկերոջս քարերը չգիտեի, թե չէ 16-ը կասեի։ Ահա, ստեղ խաչը 9։ Տեսնենք, խաչը 11, երկու հատ տուզ։ Այն ժամանակներ կապուտ կասեի։ Բայց հիմա մենք զգուշանում ենք։ Ընկերս ունի 3, 4, 5, 6, 7 ղոզերը, այո։ Ինչ տվեց ընկերս, այսօր ղար տվեց։ Հա, ընտիր։ Հա, սենց եկեք անեմ։ Քյապ, սի չախվավ, սրտինը դրվավ, սրտի տուզը ուր ա, հա, վсё։ Էսի չախեցինք, շատ լավ գնաց խաղը, ընտիր գնաց, 14 կարայինք խոսայինք։ Այս դե այո ավելավակի ստրախովկով, քան թե շատ ու առանց ստրախովկի։ Так, ստեղ բան չենք խոսում։ Քյապը 9։ 12։ Չեմ խոսում։ Որովհետև 13, ընկերս ընդամենը 11 է ասել։ Այս դեպքում, երբ որ ինքը հելնում է 13, ես այդ դեպքում կարամ ասեմ 14։ Ընդհանրապես խաղի մեջ ստռախովկա պետք է միշտ ունենաք, ժողովուրդ։ Որովհետև 13, եթե մեր ընկերը ասում է, ուրեմն ունի։ Այս սրա մասին էի ասում, տեսեք, որ ինքը վստահ է, որ օրինակ ինչ-որ մի բան կգցեր, պատկերացրիք, որ ինչ-որ մի բան կգցեր, ինոցը կամ եթե վալետի հետ դուրս գար կամ առանց վալետի, կարաք արդեն հասկանաք, էլի, եթե մի քիչ խաղալ գիտեք։ Էդի հաշվարկի խաղ է, էլի, դառնում։ Ահա, խաչը տարավ, նայեք, 18։ Ստեղ ընկերս, նայեք, մենք թերզերն ունեինք։ Բա։ Որ դիմացին էդ լավ խաղացող է, այդ դեպքում էլ դու կարաս հաղթես։ Դիմացինը միշտ պետք է լավ խաղացող լինի, որ չպարտվենք։ Ահա։ Փաս, փաս։ Ինքն ընկերս է փաս տվեց։ Ահա։ Հետաքրքիր է։ Քյապ։ Խաչը 8։ Փաս, ես էլ եմ փաս տալիս։ Թող թերզս ընկերոջս օգնի։ Սիրտը 9։ Բոյը 10։ Չունեմ։ Խաչը 11։ Չկա։ Դե սաղ 7 8 9 է, սրանցով չես կարա, էլի ինչ-որ մի բան խոսես։ Կարա կարաս, ուղղակի հարցական է, կհանես թե չէ։ Խաչի վալետը իր մոտ է ու ինքը չգիտեմ ինչ է խաղում։ Ա, այդ տիպի։ Հասկացա։ Բա մի հատ ղոզ հանի, բան արա։ Հա, էս սենց բան վիճակ էր, փաստորեն։ Հայ, գոնե 16-ը գցեիր։ 16-ը խնայեց, բայց լավ է, որ գոնե մենք հաղթեցինք։ Ես, տենում եք, ես եթե քյապը խոսայի օրինակ 8, հնարավոր է, որ չհանեի։ Դաժե 8-ը։ Ստե սիրտը 8-ը ասում, բայց այստեղ նենց բան ա, որ կարամ ես խոսամ խաչը 9։ Այսի արդեն ինձ հնարավորություն տալիս է, էլի։ Խաչը 12, ընտիր ա։ Ընտիր։ Եթե կուզենաք սենց վիդեոներ շատ նկարեմ, ժողովուրդ ջան, անպայման կոմենտներում արձագանքեք։ Ձեր արձագանքը շատ կարևոր ա։ Ոնց խաղամ, սենց լուրջ խաղամ, թե մի քիչ եմ որ ասում ա, բախտի վրա, մի քիչ ցինիկավարի, որ սենց ռիսկի տակ կապուտներ ասեմ, թե սենց ավելի ձեզ դուր կգա։ Մի հատ կոմենտներում արձագանքեք։ Այստեղ Ա։ Դե։ Դա մի քիչ լավ էս քյափի 8-ը գցեմ։ Դե ամեն դեպքում։ Էս էլ է ինձ։ Ահա։ Ժողովուրդ, ձեզ սենց հետաքրքիր է, որ միշտ հաղթում ենք։ Դե կուզեք համ լուրջ խաղամ, համ տենց մի քիչ են որ ասում է ջրիկանամ, ու իրանց 14-ից հանեմ, օրինակ հասցնեմ 83։ Որտեւ էդ իմ ձեռն է, էլի, ուզեմ կանեմ, ուզեմ չեմ անի։ Դե համար կոմենտներում ինձ ձեր կարծիքը շատ է հետաքրքրում, ժողովուրդ։ Այ սենց բոլորին 14-ի սենց բաների վրա թողենք, թե թողենք բարձրանան։ Ստեղ ինչ անենք։ Ստեղ չեմ խոսա, ախպեր։ Չեմ խոսում։ Թողենք մի քիչ բարձրանա 14-ից։ 10 է խոսում, հա, հա։ Խոսա, խոսա, ահա։ 11 էլ ընկել է 10-ից։ Սա համակարգն է, բա թվերը ասում, ոչ թե հիմա խաղացողը։ 12, տես սխալ են, սխալ հասկացավ, ինքը չհասկացավ, որ համակարգն է էդի խոսում։ Համակարգը շատ դեպքերում շատ սխալ էլ է խոսում, էդի իմացեք։ Տեսեք, ժամանակը լրանում է, նոր ինքը խոսում է։ Դե ես բլոտ ռեբլոտ ունեմ։ Տեսնենք ում թերզը կանցնի։ Հա, ոչ մի բան չունի համակարգը։ Այո, Իրոնը։ Գիտեք, գիտեք ինչ անենք, սենց խաղամ։ Բլոտ ռեբլոտ է, ես միշտ առաջինն եմ։ Ահա, տեսեք, ստե հիմա ինոց է ինքը խաղա, իմ կարոլը բոյ է մնում։ Ահա։ Դա։ Այստեղ ղառը։ Ա, քանի հատ ղոս ելավ է, մոռացա արդեն։ Քանի հատ ղոս ելավ։ Չեմ հիշում, ունեմ մի րոպե։ Ղոս կա դուրսը։ Հա, կա դուրսը, հա, լավ։ Դա։ Ստեղ ընկերս տանի, այս, всё, էսի լավ է, ապրես։ Սաղ իմն է։ 8-ով, ահա, հաղթեցինք, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, այս երկու պարտիայը վերջացնենք, դուք էլ կոմենտներում ու բաժանորդագրություններով, լայքերով, ամեն ինչով ձեր ակտիվությունով ցույց տվեք, որ դուք հավանում եք իմ վիդեոները։ Այսօր այսքանը, ցտեսություն։